Այսօր ամեն հայ միջին տարիքի հայ թերևս 1 վայրկյան մտքով տեղափոխվելու է հեռավոր 88 թվականի այսօրը, փետրվար 20։ Ինչ էր անում այդ պահին, շաբաթ օր, շատերի համար ոչ աշխատանքային, ուսանողները դասի, ուշը շուկով, փոքրիկ թռուցիկներով մեկ-մեկ ու ձայն տված բոլորի շուրթերին մեկ բարակապակցություն էր, Արցախ, Ղարաբաղ։ Փոքրինչ անծանոթ անուն, իհարկե բոլորը գիտեին Ղարաբաղ, բայց շատերի համար հեռավոր անծանոթ, գիտեին, որ մեր հայրենակիցներն են, գիտեին, որ մերն է, բայց չգիտեին ինչ բովանդակություն ու ձև ունի։ Լսել էին թերևս առանձին պատառիկներ, առանձին նվիրյալների խոսք ու զրույց։ Մեկը թերևս կարդացել էր արդեն հիմա հանգուցյալ Սուրեն Այվազյանի տարիներ շարունակ Արցախի մասին Մոսկվա ուղարկված բաց նամակների ու ինքնահրատ գրությունների պատճենները։ Մյուսը լսել համալսարանում, ասենք, հանգուցյալ Ռաֆայել Իշխանյանից խոսք ու զրույցը։ Մյուսն ունեցել էր երջանկություն ընդհատակյա խմբակների հետ շփվելու, ուր զրույցի մի կարևոր մասն Արցախի մասին էր։ Որոշներն ընթերցել էին Շիրազի, հայրենիքում դեռ չէր հապարակված Ղարաբաղի ողբը բանաստեղծությունը։ Ղարաբաղը մորս կանչն է, ինձ է կանչում հույսով տրտում, Ղարաբաղը իմ կակաչն է, կարմիր բայց սև ունի սրտում։ Մեկը միգուցե ընթերցել էր դեռ դրանից ամիսներ առաջ Սովետական Հայաստանի թերթերից մեկում տպագրված առաջին հոդվածը, որտեղ խոսվում է Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս լինելու մասին։ Սա ցուցադրելու եմ առաջին անգամ։ Այս թերթը, որ 32-33 տարի պահում եմ իմ արխիվում, վերնագիրը հիմա էլ լռենք, հեղինակը Զորի Բալայանն է, խոսվում է պերեստրոյկայի մասին, թե տարբեր ռուս սովետական գրողներ ինչ գործեր են հրապարակել, որոնք մինչ այդ չեն հրատարակվել, և ամենավերջում մի փոքրիկ հիշատակում կա, որ Լեռնային Ղարաբաղի աշխատավոր գյուղացիությանը տրվում էր ինքնորոշման լրիվ իրավունք 1920 թվականի մասին է ասում և ավելացնում, և միթե Ստալինը չէր խանգարող, որ իսկական Լենինյան ոգով իրականանար այդ որոշումը, այս հարցի շուրջ կան հարյուրավոր փաստաթղթեր։ Սա մի պատառիկ է, առաջին անգամ Խորհրդային Հայաստանում պաշտոնական մամուլում հրապարակված Արցախը, Ղարաբաղը Հայաստանի մաս լինելու մասին։ Եվ որքան է զարմանալի է, սա ոզնի թերթն է, ավակ սերունդը կհիշի, 1997 թվականի հրատարակություն։ Հուշ չունեցողն էլ 88 թվականի փետրվարի 20-ին, անգամ հոգեկան, ազգակցական, պատմական կապ չունեցողն անգամ շտապել էր այդ օրը Երևանի կենտրոնական հրապարակներից մեկը, Թատերական։ Հուշ կար այդ հրապարակի հետ կապված ավակ սերնդի հետ։ Հայոց ցեղասպանության ճանաչման պահանջ խորհրդային 60-ականներին մեր հողերը վանկարկումներ, դրանից մի քանի տարի առաջ նույն վայրից պաշտամունք Հովհաննես Շիրազին վերջին հրաժեշտ տալն ու կորուսյալ հայկական եզերքի երազանքը, կարոտը, պահանջը նորից ապրելը։ Ու եղավ 88-ի փետրվար 20-ից սկսյալ մի քանի օր, որի ընթացքում միավորվեց ողջ հայությունը, Երևանից մինչև Ստեփանակերտ, Լոս Անջելեսից մինչև Բեյրութ, Հալեբ, Փարիզ, Նոեմբերյան, այդ օրերին կոչվող Լենինական ու Ջավախ։ Ու հատկանշական է, Երևանում հանրահավաքն առաջին կայծը չէր, դրա կրակն արդեն կար, կայծը տրվեց հենց Արցախում, Արցախն ասաց իր կարոտի մասին ու պատասխանը չուշացավ։ Եղավ Միացում համահայկական վանկարկումը, ու եղավ հայոց մեծ ազատագրումը, խաղաղ ցույցեր, հաջորդող բռնություններ, զենք ու ազատամարտ։ Ազատության հրապարակից շատերն արդեն բռունցները բռունց չէին արել, այլ զենք էին վերցրել։ Շատերն այդ զենքով ձեռքը բռունցք էին անում ամեն մի զինակցի կորստից հետո։ Եղավ պատերազմական վերիվարում, քաղաքական խարդավանք, դիվանագիտական զարգացում, մեծ ազատագրում։ 88-ին Միացում վանկարկող ազատության հրապարակը փոքրինչ կրավորական արձագանք էր Շուշիի ազատագրման լուրին։ Ինչ որ բան էր փոխվել, չէ թերևս հասարակության մեջ, բայց այլ էր հանրային կարծիքի վրա ազդող պետական քարոշություններ դեր ունեցել։ Բայց հակառակ քաղաքական խարդավանքների ազատագրական պայքարն ին հունն ուներ, գնում էր վարար գետի պես, հանդիպում էին քարեր, խութեր, բայց այդ հոսքի դեմ առնել այլևս անհնար էր, հոսք, որը բերեց մեծ ազատագրման։ Եթե 88-ի Միացումն այլ իմաստ ու բովանդակություն ուներ, աշխարհագրական պատկերացումներն էին այլ, ապա 94-ի զինադադար կնքելիս ու հետագա տարիներին այդ ամենն այլևս այլ ծավալ էր ստացել։
Եղել են միացման մեծ օրվա առիթով տարբեր ծավալների տոնակատարություններ։ 98-ի տասամյակն էին նշում մեծ շուքով, շատերի մտքում ունենալով դրանից 1 տարի առաջվա այդ օրվա նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի պատերազմի խաղաղություն երկընտրանքով առաջ քաշված զիջման բանաձևն ու դրա մերժումը հրաժարական վերջաբանով։ Եղել են տարիներ, որ սահմանափակվել են միայն շնորհավորական պաշտոնական ուղերձներով, ինչպես օրինակ այս տարի։ Այսօր էլ սահմանափակվեցինք պաշտոնական հաղորդագրություններով։ Սակայն միաժամանակ արցախյան լրահոսն այսօր և ենթադրելի է վաղնել հագեցած է լինելու այլ բովանդակությամբ, այլ երանգով։ Գլխավոր դատախազն է այնտեղ շտապ մեկնել, մարդու իրավունքների պաշտպանն է մեկնել, քննիչներին են հանձնարարում անակնկալ այցեր կատարել զորամասեր, անվտանգության խորհրդի համատեղ նիստ է նախատեսում այնտեղ կազմակերպել, բայց շեշտադրումները, բարերի ընտրությունն ուրիշ է դառնում այլևս։ Զուգահեռ հանրային տրամադրություններում սպրդող անդեմ, կեղծ, այլ անձանց անվատակ հանդես եկող սադրիչ խոսքերը, մենք ու Ղարաբաղը, Արցախի դիրքեր, մեր երեխաները, մեր հպարտությունն զինված ուժերի մասին անհարգալից խոսքեր, գնահատականներ, անգամ պաշտոնական մակարդակներում։ Բանը հասել է այնտեղ, որ ազգային ժողովի պատգամավորը կարող է գրավոր հարցումով զինված ուժերից պատասխան պահանջել, թե Հայաստանի Հանրապետությունից քանի զինծառայող է ծառայել Արցախի պաշտպանական բանակի զորամասերում, քանի զոհ է եղել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից այս տարիներին, առանձնաբար որ շրջանների բսկտող երկիրը հյուծող մի որդ է մտել մեջներս 88 թվականի փետրվար 20-ի համաժողովրդական միացում վանկարկումից հետո, որն արդեն այնքան է գլուխ բարձրացրել, որ հասել է հայկական մամուլի էջեր, ինչպես եղավոր էր առաջ ու զայրույթի ալիք բարձրացրել, որն արդեն սկսել է շրջել սոցիալական ցանցերում, դեռ զգուշորեն կեղծ էջերի տեսքով, բայց սկսել է չվախենալ, այդ որդն է, որ պետք է ճզմել 88 թվականի փետրվար 20-ին դեռ ուսանող, հույսերով, երազանքներով, թեև լեցուն, բայց չէի մտածի, որ 32 տարի անց ունենալու ենք անկախություն, անկախ պետականություն, միասնական Արցախ, Արցախի Հանրապետություն ու անկախ երկրի հեռուստաեթերում Շիրազի բարերով ասած հայոց երկրից խլված բալիկ, ապազատագրված Արցախի հետ մեր միության դեմ գլուխ բարձրացնող որդի ու դրան ճզմելու մասին խոսեի։ Այսօր ամեն մեկս մեկ վայրկյան մտովի, որ վերադառնանք 88 թվականի փետրվար 20 ազատության հրապարակ, թերևս թույն ունեցողին էլ այդ ամենը բուժի։ Ու անկեղծ ասած ավարտեմ իմ պաշտելի Շիրազի խոսքերով. Հայաստանից քեզ փոկողը Հայաստանի եղբայրը չէ։ Իսկ 88-ի փետրվար 20-ին Երևանի պետական համալսարանից ակադեմիկոս, հիմա արդեն Ռուբեն Սապրաստյանի դասախոսած Թուրքիայի պատմության առարկայի դասից անամփեր շտապում էի օպերայի հրապարակ։ Լավ մնացեք, կհանդիպենք վաղը։